Vay yaram ara, մեզ ի՞նչ բերի դու իմ գլխին։ Հասա ոտի ծիրի, կունենգել եմ ես մարդու պլակատ ետևից, զանգում եմ։ Նիկո ջան, հանգստացի, 4 օր ազանով գովազ մի աղջիկ ջան։ Չանեմ փողը վիրա չեմ մտածում, այ ախպեր ջան, մտածում եմ, որ զանգի հասկանամ ժամը քանի։ Իրո մարդը 400,000 դրամ տվել է գովազդի համար։ Այսքան չի մի կարում, որ իմանամ ժամը քանի սինա որտեղ է ներկայացումը։ Արամ ջան։ Իո։ Մե բալուս։ Ախպեր նստերից քոտեան գործ են կանում։ Այդա թութու լավա։ Կոմոդ սաղ լավա։ Սոկ կխմես։ Այ Երանի քեզ էլի։ Ածի վերենգի խմի։ Չի Երանի քեզ էլի, Երանի քեզ բար։ Քեզ հրաշ, այ քեզ հրաշ։ Ժամ քանիսին է ներկայացումը։ Ուրեմն լսի ինչ եմ քեզ ասում այդո։ Քրիստի լուս։ Փետրվարի 29-ին ժամը 17:30-ին Բոհեմ թատրոնում գալիս եք ու նայում եք։ Քրիստիկ ուշադիր կլես որ գան, հենց բացակայելն եք ասես։ Անցակ առաջ։ Այ քեզ հրաշ, գնացի գործը։